Մարդիկ, շատ մարդիկ, ովքեր ինձ դիմում են հորոսկոպի նատալ քարտի համար, ես ուզում եմ ձեզ ցույց տամ, ես ինչպես եմ աշխատում և բավականին շատ գոհ են մարդիկ են խոսում հորոսկոպի իմ կանխատեսումներից, այլ ոչ թե ես, որը բավականին պրոֆեսիոնալ տարվում է, ինչպես եմ ես դա տանում։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, կցանկանաք, որպեսզի վերլուծենք ձեր նատալ քարտը, խնդրեմ։ Անձը խոսքի օրինակ ով դիմել է, սկսում ենք առաջի տնից, մի փոքր այս սենց հեռու բերեմ, որ նայեք։ Առաջի տունը դա խոյի տունն է, հա, այսպես, երկրորդ, երրորդ, չորրորդ տնից, հինգերորդ տուն, այսպես նայեք, վեցերորդ, յոթերորդ տուն, ութերորդ տուն, իններորդ տուն, 10-երորդ տուն, 11-երորդ տուն և 12-երորդ տուն։ Եվ վերջում ես մի փոքր էս կողմ բերեմ, պատրաստ է, և ով դիմել է ինձ իր սիգնիֆիկացիան, քարտն եմ հանում, ով է նա, դնելով մեջտեղում, այսպես։ Նայում եմ ներկա պահին իրավիճակը անձի, տեսնում եք ուրախ, անձնավորություն է երևում, խոսքը ստեղ տղա, հա, ով ինձ դիմել է, խոսքի օրինակ, տղա, ում արևն ուժեղ է, ով կարող է լավ լիդեր լինել, ով կարող է ջերմություն ցույց տալ մարդկանց և այլը։ Եվ երբ որ ես սկսում եմ մարդու առաջի տնից, հա, մի րոպե, 1, 2, 3, 8, 9, 10, 11, 12, այո, 3, 4, 5, 6, 7, 12, այո, սկսում եմ առաջի տնից այսպես կանխատեսել։ Սա անձն է, ում բնութագրում է, հա, ներկա պահին իր առաջի տունը, որը կապ ունի իր կարմիչսկի է, ինչպես ին են տեսնում անձին։ Անձին տեսնում են նոստալգիայի մեջ, կարող է բավականին միամիտ լինել, ով սիրում է իր տան տրադիցիաները, հա, երբ ծանոթանում եք հետը, անձը այնպիսի տպավորություն է, որ կարող է, հա, 100 տարվա ծանոթ լինել։ Եվ այսպես շարունակ, հա, երկրորդ տունը իր արմատներին բավականին անձը, ուրեմն կարելի է ասել, ով դիմել է, սիրում է իր արմատները, հա, տոհմը, իր համար կարևոր է ընտանիքը, ընկերները, ամեն ինչ, ինչ կապված է իր բարեկամների, հարազատների, մանկուց ընկերների և այլը։ Եվ այսպես ես շարունակում եմ մինչև 12-երորդ տունը, ամեն մի տունը բացատրելով, թե որը որից հետո է, ինչ անձին կարող է սպասել, ինչ նա պետք է անել, խոսքի օրինակ, հա, եթե 8-երորդ տանը տեսնում ես խնդիրներ, բացատրում եմ։ Հատիկ-հատիկ մարդը մոտը գրում է, հետո կարողանալով աշխատացնել այս էներգիաները իր նատալ քարտի, որպեսզի ստանա ճիշտ պատկեր իր կյանքում և առաջ գնա, նայած ինչի համար է դիմել։ Այսքանը։